Ակտիվ համագործակցություն հայաստանյան գործընկերների լրատվամիջոցների հետ 2015 թվականը այդ առումով բարենպաստ էր։ Արդարադատության նախարարը իր ղեկավարած գերատեսչության աշխատանքների հիմնական ուղղությունները ներկայացրեց, որոնցից մեկն էլ փորձաքննականն էր։ Անցած տարի բազմաթիվ օրենքները եւ իրավական ակտեր են փորձաքննության ենթարկվել, եւ ես կարող եմ նշել մի քանիսը, եւ նրանց կարեւորության աստիճանից դա մարդու իրավունքների եւ ազատությունների պաշտպանության միջազգային կոնվենցիայի վավերացնելու մասին օրենքն է, ՄԱԿ-ի երկու կարևորագույն 1966 թվականի դաշնակրերն են, տնտեսական, սոցիալական եւ մշակութային իրավունքների մասին եւ քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների մասին դաշնակրերը։ Աշխատանքներ են տարվել տեղեկատվական համակարգի բարելավման ուղղությամբ, նպատակը քաղաքացիների իրավագիտակցության բարձրացումն է։ Այսօրվա դուրսությամբ վերջին այդ ինդեքսացիա կատարվել է հունվարի 26-ին և պարունակում է 5768 փաստաթուղթ։ Դա ամբողջությամբ մեր օրենսդրությունն է, ինչպես նախկինում ընդունված, այնպես էլ այս ընթացիկ օրենսդրությունը ընդգրկում է այդ իրավական համակարգը և հնարավորություն է տալիս, որպեսզի մեր քաղաքացիները անվճար ստանան այդ իրավաբանական օգնությունը։ Քաղաքացիական ակտերի գրանցում բաժնից հետաքրքրություն ներկայացնող օտար երկրացիների հետ ամուսնությունն ու ամուսնալուծությունների մակարդակն է։ 28 ամուսնություն օտար երկրացիների հետ է կնքվել, ասենք քաղաքացի հանդիսատ Թուրքմենիստանի, Ուկրաինայի, Գերմանիայի, ԱՄՆ-ից, Վրաստանից, Սիրիայից, Հնդկաստանից, Ուզբեկիստանից, Ռուսաստանի Դաշնությունից, հիմնական այդ պետություններից քաղաքացին է դիմել և ամուսնությունը կնքել են մեր երկրում։ Երկու տարվա այդ վերլուծությունը թվերը, որը երևի թե ձեզելի է անհրաժեշտ, ամուսնալուծությունների տոկոսը 15.01% է կազմում և 15 թվականի 15.2%։ Նախարարության իրավասության տակ գործող որդեգրման հանձնաժողովի կողմից մեկ նիս է գումարվել, երեխայի որդեգրման մեկ եզրակացություն է տրվել, նոտարիատի ոլորտում էլ գործում է ընդունված օրենսդրական փոփոխությունը։ Օրենքում փոփոխություն են կատարել, որպեսզի մոտարների օգնականները հնարավորություն ունենան որակավորման քննությունը հանձնելուց հետո նոտարի բացակայության ժամանակ կատարեն այդ պարտականությունները, և Հադրութի, Մարտունիի նոտարների օգնականները նման քննություններ հանձնել են և ստացել են որակավորում և արտոնագրեր, և այսօր ասենք այդ նոտարը, եթե արձակուրդում է գտնում կամ հիվանդանում է կամ ֆիզիոլոգիական արձակուրդում է գտնում, ապա կարող է փոխարինել օգնական, այսինքն որպեսզի նոտարիատը ընդհանրապես փակ չի լինի։ Պետական ռեգիստրի և արխիվային փաստաթղթերի թվայնացման գործընթաց են նախաձեռնել։ Մեկ պատուհանի սկզբունքի կիրառումը թղթաբանական քաշքշուկից խուսափելու հնարավորություն է։ Քաղաքացիների մոտ խնդիրներ են ծագում Հայաստանի տարածքում երթևեկության կանոնները խախտելիս, մի շարք բողոքներ են ստացել, այս խնդիրը կկարգավորվի։ Մենք դիմել ենք Հայաստանի Հանրապետության ոստիկանապետին, որպեսզի բոլոր վարչական ակտերը կապված ճանապարհային երթևեկության հետ ուղարկեն անմիջապես մեզ, որովհետև մի իրավիճակ է ստեղծվել, երբ այդ սարքավորումները, որոնք նկարում են կամ ձայնագրում են, դրանց հիման վրա կազմում է վարչական ակտ, եթե վարչական ակտ ուղարկում է Հայաստանի Հանրապետության հարկադիր ծառայություն, բայց իրենց օրենսդրությամբ նման հնարավորություն տրված է, և առանց կատարողական թերթի հարկադիր ծառայությունը կատարողական վարույթ է հարուցում, բայց դա հակասում է նաև մեր օրենսդրությանը, և բազմաթիվ այդ բողոքները, որոնք մեր քաղաքացիների կողմից ներկայացվել են, իրենք հնարավորություն չունեն ասեն գնան կամ բողոքարկեն, և մենք դիմել ենք, որպեսզի այդ հարցը կարգավորենք, որպեսզի բոլոր այդ ակտերը անմիջապես ուղարկեն մեր մոտ։ Այս տարի լրանում է մեր սահմանադրության ընդունման 10-ամյակը, այդ կապակցությամբ հրատարակչական աշխատանք են ձեռնարկել։ Սահմանադրության թարգմանված տարբերակը կմասնակցի Իտալիայում կայանալիք ցուցահանդեսին, նաև աջակցական բարեպաշտի սահմանադրությունն է տպագրվել, սրանք աշխարհին նաև այս տեսանկյունից ներկայանալու նպատակով է։ Լրագրողների հարցադրումը Հայաստանում անցկացված սահմանադրական հանրակրվեի մասին էր, արդյոք Արցախի քաղաքական օրակարգում նման հարց կա։ Ազգային ժողովն է այդ նախաձեռնությամբ հանդես գալիս, նախագահն է տալիս իրելի եզրակացությունը, բայց երկու դեպքում էլ սահմանադրական հանրակրվեն նշանակում է ազգային ժողովի համաձայնությամբ, երկու դեպքում էլ նշանակում է Հանրապետության նախագահի, ասենք, հրամանագրով, բայց այսօրվա դուրսությամբ ես, ասենք, տեղյակ չեմ նման, ասենք, հարց կա քաղաքական օրակարգում, երևի նման հարց այսօրվա դուրսությամբ, ասենք, հունվարի վերջնա, մենք, որպես, ասենք, այդ հարցերով զբաղվող նման
խնդիր չկա։ Մարինե Մկրտչյան, Արտավազ Գրիգորյան, օր։